Փաշինյանը հայտարարեց, որ ապրիլի 1-ից թոշակները կբարձրանան մինչև 10 000 դրամով։ Ի՞նչ եք կարծում, դա ինչ-որ կապ ունի՞ գալիք ընտրությունների հետ։ Իմ մարզի նշանակություն չունի թոշակը։ Ինչի՞։ Բացարձակապես։ Բարձրացնել то մինչև հունվար, հունվարին ասում ես չի կարելի բարձրացնել, ինչ որ բարձրացնեմ, ինչ պետք է անեն։ Հետո այդ ոնց եղավ մի ամիս հետո թոշակը բարձրացրեց։ Սրա տակ ի՞նչ է թաքնված։ Գալիք ընտրությունների հետ կապ ունի՞։ Իհարկե ունի։ Բալոշ։ Այո, որպեսզի ժողովուրդը հետա իրան ընտրե։ Էսի սա խաղեր է։ Ես էսի գիտեմ, որ սա խաղեր է։ Ընտրությունից հետո կերևա։ Էսի կմնա այս թոշակառուն, դե մինչև ընտրությունները մի 10 անգամ էլ կավելացնի։ Դե հենց դրա համար այդ հարցը ինքն էլ չգիտի ինչի։ Ինքը գիտեր, որ պիտի բարձրացնի, թե չի տենց արեց, որ այդ ամբողջ ժողովուրդը չի ընդունում։ Մեկը բարձրա պիտի բարձրանար։ Այդպես պիտի չանել, որ այս հարցերն չտայիք ինձ։ Բա ոնց պիտի անել։ Ճիշտ ժամանակին, ոնց որ կարգն է, ոնց որ օրենք։